Տոկիո 2020-ի օլիմպիական խաղերում Հայաստանի համար ամենասպասված 11-րդ օրը Հայաստանի հավաքականից օլիմպիական ոսկու հավակնող Երկու մարզիկները՝ Ամփշամարտիկ Արթուր Ալেকսանյանն ու Ծանրամարտիկ Սիմոն Մարտիրոսյանը ամենաբարձր արդյունքին հասնել չկարողացան՝ բավարարվելով արծաթե մեդալներով։ Ռիոյի Օլիմպիական խաղերի չեմպիոն 97 կիլոգրամ քաշային հունահռոմեական ոճի ամփշամարտիկ Արթուր Ալেকսանյանը եզրափակիչում 5-1 հաշվով զիջեց Ռուսաստանի Օլիմպիական կոմիտե ներկայացնող Մուսա Եվլոևին։ Արծաթե մեդալի արժանացած Ալেকսանյանը վնասվածքով էр մասնակցում վճրոջ գոտե Մարտին Հայաստանի հավաքականի ոսկու համար պայքարի մյուս ֆավորիտը 109 կիլոգրամ քաշային Սիմոն Մարտիրոսյանը երկամարտի 423 կիլոգրամ արդյունքում երկրորդն էր ոսկե մեդալը նվաճած Ուզբեկստանը ներկայացնող Ակբար Ջուրայևը Մարտիրոսյանին դերազանցեց 7 կիլոգրամով 63 կիլոգրամ քաշային կարգում բրոնզկամարտի Հովանես Բաժկովը 4-րդ եզրափակիչում ընդհանուր 5:0 հաշվով վստահ հաղթանակի հասավ Ուզբեկստանի ներկայացուցիչ ուիցիջ Էլնուր Աբդուրայիմովի հետ մենամարտում դուրս գալով գիսաեզրափակիչ հայ մարզիկ Նարնվազը բรոնզե մեդալ ապահովեց իսկ 3 օր անց ԱՄՆ-ն ներկայացնող Քիշուան Դևիսի հետ կայանալիք մենամարտում կփորձի հասնել ոսկե մեդալին Հայաստանը ներկայացնող մարզիկներից այսօր առաջինը պայքարի մեջ մտավ Երածած քորտ Լևոն Աղասյանը, նա գրանցեց 16.42 մետր արդյունք, ինչը բավարար չեր եզրափակիչ դուրս գալու համար։ Աղասյանն ավարտեց ելույթները Տոկիո 2020-ում։ Հունահրومեական ոչ իմշամարտի Կարեն Ասլանյանն իր առաջին գոտեմարտում հաղթանակի հասավ։ Սակայն 4-րդ եզրափակիչում պարտվեց Եգիպտոսը ներկայացնող Մուհամեդ Իբրահիմ Էլ-Սայդին։ Հայ մասնագետները ում են Ասլանյանը ապարտություն կրեց մրցաբարական սխալի պատճառով։ Ումշամարտի Ղարապետչարյանը բронզե մեդալի համար գոտեմարտում զիջեց Ադրբեջանը ներկայացնող մարզիկին։ Հայաստանի առաջին օլիմպիական մեդալը 3 հենացածկում նվաճեց մարմնամարզիկ Արթուր Դավթյանը։ Նա այդ վարժությունում երրորդն էր։ Տոկիոյի օլիմպիական խաղերում Հայաստանն այժմ ունի 2 արծաթե եւ 1 բронզե մեդալներ։ Այս ցուցանիշով ընդհանուր ցուցակում 58-րդն է։ Մեդալների հաշվարկում այս պահին լավագույնը Չինաստանն տոնի հավաքականն է երկրորդը Ամերիկայի Միացյալ Նահանգները լավագույն երյակը իզրապախում է խաղերը հյուրընկալող Ճապոնիան